Սինգապուրի համարային պատանեկան առաջին օլիմպիական խաղերում Հայաստանի պատվիրակները նվաճել են առաջին մեդալը։ 56 կիլոգրամ քաշային ծանրորդների մրցավեճում Սմբատ Մարկարյանը երկամարտում ցույց տալով 243 կիլոգրամ արդյունք նվաճել է բրոնզե մեդալ։ Վարդան, մեր ծանրորդը ավելին կարող են անել, թե ստացածը առավելագույնն է։ Ոչ, նվեր, մենք ավելին ենք սպասում Սմբատից, որտեղ Սմբատը հանդիսանալով Եվրոպայի առաջնության չեմպիոն եւ աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր, սպասում ենք, որ Սինգապուրում նա անպայման կունենա ոսկե մեդալ։ Ասեմ, որ մրցումների առաջին օրը մեր հունարոմեական ոչինչ Վարուս Պետրոսյանը գրավեց 5-րդ տեղը, բայց Սինգապուրում հայ այնամենայնիվ մեդալ նվաճեց, ոսկե մեդալ։ Ռուսաստանի դրոշի տակ հանդես եկող Յանա Եգորյանը թրասուսեր մրցաձևում նվաճեց օլիմպիական խաղերի չեմպիոնի կոչումը։ Բերլինում ավարտվել է ջյուդոյի երիտասարդների Եվրոպայի գավաթի խաղարկությունը։ 55 կիլոգրամ քաշային կարգում գերազանցի հանդես եկել Գրիգոր Իվանյանը, ով եզրափակիչում 7-0 հաշվով պարտության է մատնել գերմանացի Դենիս Էշմանին։ Հայաստանի հավաքականը նվաճել է նաև 2 բրոնզե մեդալ։ 60 կիլոգրամ քաշային կարգում Գոր Հարությունյանը 10-0 հաշվով հաղթել է ադրբեջանցի Միրզա Ազգարովին։ 90 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Կրոյանը նույն հաշվով ջարջախել է նույնպես ադրբեջանցի Շահին Ղարամանովին։ Թիմային հաշվարկում Հայաստանի հավաքականը գրավել է 4-րդ տեղը, առաջ թողնելով միայն Ճապոնիայի, Գերմանիայի և Ռուսաստանի հավաքականներին։ Այսօր Լեհաստանում կավարտվի շախմատի աշխարհի երիտասարդական առաջնությունը։ Նախավերջին տուրում Հայաստանի 3 ներկայացուցիչները՝ Ռոբերտ Հովանեսյանը, Սամվել Տեր-Սահակյանը և Հրայր Սիմոնյանը, հաղթանակներ տարան, սակայն մեդալների հավաքնել արդեն չեն կարող։ Մեր 3 պատվիրակներն էլ ունեն 7-ական միավոր, իսկ առաջատարները՝ ռուսաստանցիներ Դմիտրի Անդրեյկինը և Սանան Սյուրգիկինը ունեն 5.5-ական միավոր։ Աղջիկների մրցաշարում Անի Խանամիրյանը նախավերջին տուրում պարտություն կրեց և 5.5 միավորով 48-րդ տեղում է։ Թուրքիայում օգոստոսի 9-ից ընթացող պրոֆեսիոնալ վինդսերֆինգիստների միության աշխարհի գավաթի 4-րդ խաղարկության կանանց պայքարում 3-րդ տեղը գրավել է Հայաստանը ներկայացնող Սարա Հեբերտը։ Մրցաշարին մասնակցել են 32 երկրների 85 մարզիկներ, 64 տղամարդ եւ 21 կին։ Ֆրանսիացի մարզուին մրցաշարի ավարտից հետո ժամանել է Հայաստան եւ այսօրերին Սևանո լճում ուսումնամարզական պարապմունքները անցկացնելու հայ մարզիկների հետ։ Էստոնական Տրանսնարվա ֆուտբոլային ակումբի նորեկ Լևոն Ղասաբողլյանը արդեն 4-րդ անգամ հանդես է եկել թիմի հիմնական կազմում։ Երևանի Արարատի նախկին խաղացող Սամվել Ղասաբողլյանի կրտսեր որդին էստոնական ակումբի կազմում հանդես է գալիս 3 համարի մարզաշապիկով։ Բարձրագույն խմբի առաջնության հերթական տուրում Տրանսը հյուրընկալվելիս 4-1 հաշվով հաղթել է Կուրեսարեին։ Առաջին գոլի հեղինակն էլ հենց Լևոն Ղասաբողլյանն է։ Շոտլանդական Գլազգո Ռենջերս հայտնի ֆուտբոլային ակումբը կարող է ռուս սեփականատեր ունենալ։ Այն ձեռք բերելու մտադրություն ունի ռուս ձեռներեց Վլադիմիր Անտոնովը։ Բրիտանական լրատվամիջոցների հաղորդմամբ Անորաս բանկի և Ինտերսերվիս բանկի բանկը ցանկանում է իր ֆինանսական գործընկերոջ Ռոման Դուբովի հետ 75 միլիոն ֆունտ ստերլինգով ձեռք բերել ակումբը։ Ըստ պարբերականի տվյալների, գործարքը 99%-ով կայացած է, մնացել է միայն ակումբի ղեկավարներին նշանակել։ Այս ձեռներեսների անուններն արդեն հայտնի են բրիտանական ֆուտբոլում։ Նրանք ժամանակին փորձում էին ձեռք բերել Բուրենեմոտ ակումբը, սակայն ապարդյուն։ Մակեդոնիայի ֆուտբոլի հավաքականի դարպասապահ Տոմե Պաչովսկին կես տարի բաց կթողնի խաղերի վնասվածքի պատճառով։ Ֆուտբոլիստը վնասել է աջ ոտքը։ Պաչովսկին բաց կթողնի 2010 թվականի Եվրոպայի առաջնության ընտրական հանդիպումները, որոնք կկայանան Սլովակիայի, Հայաստանի, Անդորայի և Ռուսաստանի հետ այս աշնանը։ Պաչովսկին ազգային թիմի կազմում ընդամենը 19 հանդիպում է անցկացրել։ Ռուս նետաձիգ Վլադիմիր Պատգորնովը մահացել է Ֆրանսիայում հաշմանդամների Եվրոպայի առաջնության ավարտից հետո։ Ժանդարմերիայի տվյալներով 41-ամյա մարզիկը մահացել է քնած ժամանակ։ Դա տեղի ունեցել օգոստոսի 15-ին Բելրիվ Սյուլ Ալեյ կոմունայում առաջնության ավարտից հետո։ Առավոտյան մարզիկներն արթնացել են ցնցուղ ընդունել, հետո փորձել են նրան արթնացնել, բայց նա արդեն մահացած է եղել։ Բժիշկը եզրակացրել է, որ նա մահացել է բնական մահով՝ սրտի կաթվածից։ Եվ որվա վերջին լուրը, ռուս տենիսիստուի Մարիա Շարապովան չի կարողացել հաղթարել իրեն նետված մարտահրավերը Միացյալ Նահանգներում ընթացող կանանց տենիսի ասոցիացիայի առաջնությունում։ Արդեն 2-րդ անգամ նա տանուլ է տվել առաջնության սերիայի խաղերը, այս անգամ 6-2, 6-7, 2-6 հաշվով պարտվելով բելգիացի Կիմ Կլեյստերսին։ Տենիսի կորտերն այս անգամ հաջողակ չեն եղել նաև շվեցարացի տենիսիստ Ռոջեր Ֆեդերերի համար։ Տորոնտոյում ընթացող տենիսի առաջնությունում նա տանուլ է տվել շոտլանդացի Էնդի Մարեին, այդ խաղում 7-5, 7-5 հաշվով Մարեը կարողացել է պահպանել նախորդ տարվա տիտղոսը։ Ահա այսքանը օրվա լուրերի մասին։